Մենք չենք պատկերացնում, թե ինչպես ենք ընկերանալու Հայաստանի հետ, դա անիրատեսական է, անգամ տնտեսական ինտեգրացիայի մասին խոսելը դեռ վաղաժամ է, բայց մենք պատրաստ ենք սկսել փոքր քայլեր ձեռնարկել վստահություն կառուցելու ուղղությամբ։ Այս մասին Բաքվում «Դեպի նոր աշխարհակարգ» միջազգային ֆորումի ժամանակ հայտարարել է Ալիևը։ Նա նշել է, որ վերջերս Բաքվին մի քանի նմանատիպ նախաձեռնություններ են առաջարկվել վրացի գործընկերների կողմից։ Մենք դրական արձագանքեցինք և սպասում ենք հայկական կողմի դիրքորոշմանը։ Եթե ամեն ինչ ստացվի, ապա կարող ենք փոքր քայլեր սկսել, նշել է Ադրբեջանի նախագահը։ Ադրբեջանը բազմաթիվ երկրների հետ ունի ռազմավարական գործընկերության համաձայնագրեր, իսկ Հայաստանը ինքն է իր ագրեսիայի ու օկուպացիայի պատճառով զրկվել տրանզիտ երկիր լինելու հնարավորությունից։ Իհարկե, մենք չենք պատկերացնում, թե ինչպես անմիջապես բարեկամ կդառնանք Հայաստանի հետ։ Դա իրատեսական չէ։ Նույնիսկ որևէ տնտեսական ինտեգրման մասին խոսելը վաղաժամ է, բայց սկսել փոքր քայլեր ձեռնարկել վստահության կառուցման ուղղությամբ մենք պատրաստ ենք դրան։ Մինչև օրս խաղաղության պայմանագրի տեքստը լիովին համաձայնեցված է և բաղկացած է 17 կետից։ Ադրբեջանն այստեղ լրացուցիչ պայմաններ չի առաջադրում։ Մեր պայմանները Հայաստանին հայտնի են, նոր չեն։ Մենք երկար ժամանակ առաջ ենք տանում այս պայմանները, սակայն Հայաստանից դեռ լուրջ արձագանք չենք ստացել։